Երբ հանգեցրեց այս իրավիճակին, ասում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որ հիմա այլևս այդ քայլերը անելուց հետո մի հատ էլ Ռուսաստանին ասում ենք, սա ինչի՞ չեք անում մեր համար, այն մեկը ինչի՞ չեք անում, Քոչարյանը կարծում է, որ եթե մենք այդ ուղղությամբ համագործակցենք նրանց հետ, նաև իրենցից կկարողանանք ինչ-որ ակնկալիքներ ունենալ։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը ռուսական շպիոնի կարգավիճակ ունեցող մարդ է Հայաստանում։ Դա իմ կարծիքն է, ես փաստեր չէ, որ փաստեր ունեմ կդիմեմ, ես քաղաքական գործիչ եմ եւ ես քաղաքական հայտարարություն անելու ազատություն ունեմ։ Նա ռուսական շահերը հետապնդող եւ միայն այդ ուղղությամբ ծառայություն մատուցող քաղաքական գործիչ է։ Քաղաքական հայտարարության անվան տակ Ես տեսնում եմ այն գործունեությունը, այն տեքստերը եւ այն հայտարարությունները, որոնք արվում են իր կողմից, եւ դա իմ քաղաքական գնահատականն է, որ երբ որ դու հայտարարություն ես անում, որը կատարյալ ձևով համընկնում է ռուսական հայտարարությունների հետ, երբ որ քո խմբակցության ղեկավար, քո խմբակցության անդամները ելույթներ ունենում, որոնք որ համընկնում են, ես կարող եմ նման հետևություններ անել եւ տեսեք, օրինակ, ես ներողություն եմ խնդրում, դա ձեր սուբյեկտիվ կարծիքն է։ Ես շնորհակալ եմ։ Կարելի է ես իմ կարծիքը արտահայտեմ, հետո Կարինե ջան կգաք, ձեզ կհարցնեմ, կասեմ Նիկոլ Փաշինյանի կարծիքը, բայց վերջացնեմ, էլի, հա, պատասխանը։ Եվ նաև գաղտնիք չէ, օրինակ Ռոբերտ Քոչարյանի կողմից սատարված եւ Ռոբերտ Քոչարյանին քաղաքական առաջնորդ համարող Գյումրիի քաղաքապետը հայտարարում է, որ ինքը տեսնում է Հայաստանը, Ռուսաստան, Բելարուս միութենական կազմի մեջ եւ սենց բազմաթիվ օրինակներ կան, որ ինձ թույլ է տալիս նման պնդում անել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։